Ստեփանակերտի քաղաքապետարանի առաջարկով այսօր ավականին փոփոխություն կատարեց 2015 թվականին բյուջետային ծախսերում։ Մի շարք հոդվածներում ընդհանուր հաշվով շուրջ 48 միլիոն 800 հազար դրամի կրճատում կատարելով քաղաքապետարանը հնարավորություն ստացավ այդ միջոցներով ավելի հրատապ հարցեր լուծել։ Մասնավորապես փակել էլեկտրաէներգիա սակագնի բարձրացման արդյունքում առաջացած պարտքը, բնակշահագործման տնտեսության հավաքարարների աշխատավարձի մասով ունեցած պարտավորությունը, ինչպես նաև նախապատրաստվել ամանորյա տոներին։ Չնայած ֆինանսատնտեսական խնդիրներին քաղաքային իշխանությունը հրաժարվեց տեղական տուրքերն ու վճարները բարձրացնելու հնարավորությունից։ Մենք գնում ենք ընդառաջ մեր բնակչությանը, սակագները թողում ենք ցածր, ասենք իրենց ինքնարժեքի ցածր, սպասելով, որ ասենք հետագա տարիներին, եթե բնակչության եկամուտների, աշխատավարձերի, թոշակների կտրուկ աճ կլինի, այն դեպքում մենք ձեզ հետ միասին կանդրադառնանք այս հարցերի քննարկմանը եւ այդ սակագները բերենք հասնենք իրենց ինքնարժեքի։ Ասել է, թե նոր տարում ստեփանակերտցիները ջրի աղբահանության, բնակշահագործման և այլ ծառայությունների դիմաց վճարելու են նույն գումարը, ինչ 2015 թվականին։ Ստեփանակերտի ավականում է կայլ որոշում ավելի երկարաժամկետ գործածություն է ունենալու։ Ավականին այսօր հաստատեց ստեփանակերտի քաղաքային համայնքի գլխավոր հատակագծի նախագծման առաջադրանքը։ Քաղաքապետի խոսքով մայրաքաղաքում կատարված քաղաքաշինական վերջին փոփոխությունները, բնակչության թվի ավելացումը, կոմունիկացիաների փոփոխությունը անհրաժեշտ են դարձրել արդեն 20 տարի գործող գլխավոր հատակագծի վերանայումը։ Այն իմաստով, որ քաղաքի գոնե կենտրոնական մասը, մանրամասը հատակագծման աշխատանքներ կատարել։ Ըստ Սուրեն Գրիգորյանի, արդեն 1 տարի է, ինչ քաղաքապետարանը աշխատում է տարբեր ենթակառուցվածքների ղեկավարների հետ հիմնական հարցերը հստակեցնելու, նրանց առաջարկները հաշվի առնելու նպատակով։ Քաղաքի կենտրոնական մասում կասեցված է մայթերի, սիզամարկերի հաշվին կառուցապատումների ցավալի փորձը։ Մինչև մեր քաղաքի գլխավոր հատակագիծը Երևան նախագիծ ինստիտուտի կողմից վերամշակվի, արդեն այնտեղ մանրամասը հատակագծման նախագիծ կարելի եւ այն դեպքում մենք կիմանանք, որտեղ կարելի է ինչ որ հասարակական կառույց կառուցել, որտեղ չի կարելի։ Ստեփանակերտի գլխավոր հատակագծի նախագծին ներկայացված առաջադրանքին ավականին հավանություն տվեց։ Այն պայմանավորվածության համաձայն Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության նախարարությանն է փոխանցվելու։ Ավականին այսօր հաստատեց քաղաքապետարանի մշտական գործող հանձնաժողովների կազմերը համայնքապատկան բնակարաններ եւ տարածքներ սեփականաշնորհելու, վարձակալության տրամադրելու եւ օտարելու մասին որոշում ներկայացրեց։ Քննարկված այլ հարցերից մի քանիսին գործնական քայլեր են հետևելու։ Մասնավորապես քաղաքապետն ընդառաջելով ավականու անդամների մտահոգությանը առաջադրանք տվեց ուսումնասիրել և լուծել բեկորի պուրակի լուսավորության հարցը։ Լուսինա Ավանեսյան, Մերժա Մարտիրոսյան, օր։